Նման փոխադարձ այցերը կարևոր են երկկողմ հարաբերությունների զարգացման տեսանկյունից։ Ալեն Սիմոնյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնային ժողովի Դաշնության խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոյի գլխավորած պատվիրակությանը։ Տեղի ունեցել Հայաստանի ազգային ժողովի եւ Ռուսաստանի Դաշնային ժողովի միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի 39-րդ նիստը։ Խորհրդարանում մեկնարկել է Հայաստանի 2024 թվականի պետական բյուջեի կատարման մասին հաշվետվության քննարկումը։ Հակոբ Արշակյանն այցելել է Expo 2025 Օսակա Կանսայի Ճապոնիա համաշխարհային ցուցահանդես։ Կայացած հանդիպումներում քննարկվել են հայ-ճապոնական երկկողմ համագործակցության օրակարգային հարցեր։ Զվարթնոց օդանավականում վայրէջք կատարեց Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի Դաշնության խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոյի գլխավորած պատվիրակության ինքնաթիռը։ Նշենք, որ բարձրաստիճան հյուրը մեր երկրում է ազգային ժողովի նախագահի հրավերով։ Թռիչքուղուն պաշտոնակցին անձամբ դիմավորում է Ալեն Սիմոնյանը։ Օդանավակայանից խորհրդարան Վալենտինա Մատվիենկոյի գլխավորած պատվիրակության այցը պաշտոնական է։ Ռուս պաշտոնյան հյուրընկալվում է արարողակարգի բոլոր կանոններով։ Հայ-ռուսական հարաբերությունների հիմքում բազմադարյա բարեկամությունն է ու բազմոլորտ համագործակցությունը։ Կայուն մթնոլորտում է ընթանում նաև միջխորհրդարանական փոխգործակցությունը։ Ռուսական պատվիրակության ընդլայնված կազմով այս այցը Երևան վերանշվածի ապացույցն է։ Դաշնության խորհրդի նախագահը շնորհակալություն է հայտնում ազգային ժողովի նախագահին ջերմ ընդունելության համար։ Ալեն Սիմոնյան Վալենտինա Մատվիենկո հանդիպումը սկսվում է առանձնազրույցով, որին հաջորդում է ընդլայնված կազմով հանդիպումը։ Փոխադարձ այցերը կարևոր են երկկողմ հարաբերությունների զարգացման տեսանկյունից, նշեց ազգային ժողովի նախագահն ընդգծելով այն հանգամանքը, որ այցը տեղի է ունենում հայրենական մեծ պատերազմի հաղթանակի հոբելյանական 80-ամյակի համատեքստում։ Զրուցակիցները քննարկեցին երկկողմ օրակարգին վերաբերող տարբեր հարցեր, ինչպես քաղաքական ու տնտեսական, այնպես էլ կրթական եւ մշակութային, շեշտը դնելով մասնավորապես միջխորհրդարանական համագործակցության զարգացման վրա։ Անդրադարձ կատարվեց նաև տարածաշրջանային զարգացումներին, ազգային ժողովի նախագահը հաստատեց մեր երկրի դիրքորոշումը տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատման հարցում, նշելով, որ Հայաստանը սպասում է ադրբեջանական կողմին, որպեսզի ստորագրվի արդեն համաձայնեցված խաղաղության համաձայնագիրը։ Այս համատեքստում Վալենտինա Մատվիենկոն ընդգծեց, որ Ռուսաստանի Դաշնությունը տարածաշրջանում խաղաղության ու կայունության կողմնակից է։ Ալեն Սիմոնյանը ռուս գործընկերոջ ուշադրությունը հրավիրեց Ադրբեջանում գտնվող գերիների ապօրինի պահվող եւ անհետ կորած համարվող անձանց խնդրին։ Ընդլայնված կազմով հանդիպմանը հաջորդեց ազգային ժողովի եւ Ռուսաստանի Դաշնային ժողովի միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի 39-րդ նիստը։ Օրակարգի առանցքը հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 80-ամյակն է։ Պատվավոր հյուրերի կարգավիճակում նիստին մասնակցում են վետերաններ 102-ամյա Ռոզալիա Աբգարյանն ու 101-ամյա Ներսես Սիմոնյանը։ Մինչ նիստի մեկնարկը առանձնակի ակնածանքով վետերաններին ողջունում են Ալեն Սիմոնյանն ու Վալենտինա Մատվիենկոն։ Բացման պաշտոնական մեկնարկը տրվեց խորհրդարանների ղեկավարների ելույթներով։ Ալեն Սիմոնյանը մասնավորապես ընդգծեց, որ միջխորհրդարանական հանձնաժողովը դարձել է արդյունավետ հարթակ օրենսդիր գործադիր իշխանությունների ու գործարար շրջանակի ներկայացուցիչների միջև, բաց եւ կառուցողական երկխոսության տեսանկյունից։ Сегодня как никогда важно. Այսօր ավելի քան երբևէ կարևոր է դիմադրել պատմությունը խեղաթյուրելու փորձերին եւ պահպանել պատմական ճշմարտությունը։ Այս ոլորտում խորհրդարանական համագործակցությունը կարևոր դերակատարություն ունի։ Ի պատասխան Վալենտինա Մատվիենկոն նշեց. Ռուսաստանը կարևոր նշանակություն է տալիս միջխորհրդարանական համագործակցությանը եղբայրական Հայաստանի եւ հայ ժողովրդի հետ։ Նշենք, որ միջխորհրդարանական նիստին զուգահեռ խորհրդարանի մեկ այլ սրահում ընթանում է ցուցահանդես «Ճանապարհ դեպի Սանահին» մեկ մանկատան պատմություն խորագրով։ Ցուցադրված նյութերը տրամադրվել են Պետերբուրգի մշակույթի կոմիտեի եւ Լենինգրադի պաշտպանության ու շրջափակման պետական հուշահամալիր թանգարանի կողմից։ Ալեն Սիմոնյանն ու Վալենտինա Մատվիենկոն ծանոթացան ներկայացված հավաքածուներին, ապա շրջեցին խորհրդարանի շենքում։ Հայ-ռուսական միջխորհրդարանական հանձնաժողովի 39-րդ նիստը շարունակվեց արդեն առանց խոսնակների։ Հայկական կողմից վարեց ազգային ժողովի փոխնախագահ հանձնաժողովի համանախագահ Հակոբ Արշակյանը, իսկ ռուսական կողմից Դաշնության խորհրդի փոխնախագահ հանձնաժողովի համանախագահ Յուրի Վորոբյովը։
Հայրենական մեծ պատերազմում ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի կերտման գործում նշանակալի է հայ ժողովրդի դերը։ Հակոբ Արշակյանը մեկ անգամ եւս ռուս գործընկերներին ներկայացրեց անձնուրաց հերոսության ակնառու օրինակներ ու հավելեց. Շուրջ 600,000 հայ կռվել է խորհրդային բանակում բոլոր ճակատներում, Կովկասից մինչև Եվրոպա։ Նրանց կեսը չի վերադարձել մարտադաշտից։ Հակոբ Արշակյանը առանցքային համարեց հաղթանակը կերտած հերոսների մասին հիշողությունները սերունդներին փոխանցելու կարևոր առաքելությունը։ Այս առումով գործուն դերակատարում ունի հիշողության գնացք միջազգային նախագիծը։ Հայաստանը 3 տարի է մասնակցում է արդեն այս ծրագրին, ինքը նախատեսված է բարձր դասարանի աշակերտների համար եւ 15 օր ԱՊՀ երկրների բոլոր երեխաները մասնակցելու են, 200 մասնակից է ընդհանուր, Հայաստանից 10 են մասնակցելու, 15 օր իրենք իրենց հասակակիցների հետ շրջելու են 15 քաղաքներով, որոնք կապված են մեծ հայրենական պատերազմի հետ։ Պատահական չէ, որ այս նիստը նվիրված է հաղթանակի 80-ամյակին, այդ հաղթանակում մեր երկրների ունեցած ավանդին, պատմական հիշողության պահպանմանը։ Այս առումով մեր ներդրած ջանքերը թույլ կտան, որ նման իրողություններ երբեք չկրկնվեն։ 39-րդ նիստին ելույթներով հանդես եկան падգամավորները հայ եւ ռուս խորհրդարանականների ձևակերպումներում հնչեցին երախտիկի խոսքեր, ուղղված պատերազմում հերոսացած քաջորդիներին, անդրադարձ կատարվեց նրանց գործած սխրանքներին։ Ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի կերտման գործում անուրանալի է նաև լեգենդար հայուհու Ռոզալիա Աբգարյանի ներդրումը։ Այսօր պատերազմի վետերանը սերունդներին առանձնակի պատգամ ունի։ Սիրել իրենց հայրենիքը, կարողանալ միշտ իր պետք է պաշտպանել եւ հասցնել իրենց նպատակը մինչեւ կատարելը։ Քննարկման առանցքում էր նաև պատմամշակութային ժառանգության պահպանումը եւ նոր սերնդի շրջանում այդ արժեքների տարածումը։ Խորհրդարանականների ուշադրության կենտրոնում է շարունակում մնալ նաև բազմոլորտ համագործակցության ընդլայնումը։ Ռուսաստանը մեր մեծ տարածաշրջանի երկիր է եւ մենք շատ լայն համագործակցություն ունենք, տնտեսական մեծ կոմպոնենտ կա, կրթական շատ լայն օրակարգ ունենք եւ այդ օրակարգերի մասին էր նաեւ մեր այսօրվա հանդիպումը։ Ռուսական կողմից հանձնաժողովի անդամ Օլեգ Նիլովը եւս կարևորում է համագործակցության ընդլայնումն ու փաստում։ Ամեն անգամ հաճույքով եմ այցելում Հայաստան, քննարկելու եւ լուծելու շատ հարցեր կան։ Մեր հարաբերությունները եղբայրական բարեկամական են եւ մենք դժվարին ժամանակներում պետք է ավելի մոտ լինենք իրար։ Գյուղատնտեսական ոլորտում ունենք ճիրացված ներուժ։ Շատ կարեւոր է, որ այսօր աշխատում ենք միասին եւ մեր ջանքերն ուղղում մասնավորապես գյուղմթերքի արտադրանքի արտահանման ավելացմանը։ Եվրասիական տնտեսական շուկան մեր գյուղատնտեսական մթերքների հիմնական շուկան է, մեր գինու, կոնյակի հիմնական շուկաները նույնպես Ռուսաստանում եւ ԵԱՏՄ-ում են։ Նիստի ավարտին որոշվեց միջխորհրդարանական հանձնաժողովի համանախագահների մակարդակով հաջորդ հանդիպումն անցկացնել Սոչիում։ Հայաստան կատարած պաշտոնական այցի շրջանակում Վալենտինա Մատվիենկոյի գլխավորած պատվիրակությանն ընդունեց վարչապետը։ Կառավարությունում ի թիվս այլ ուղղությունների քննարկվեցին Հայաստան-Ռուսաստան օրակարգի մի շարք հարցեր, անդրադարձ կատարվեց միջխորհրդարանական ձևաչափով շփումներին, տնտեսական ու մշակութային կապերին։ Հանրապետության նախագահի հետ հանդիպմանն կարևորվեց նաև աշնանը Ռուսաստանում նախատեսված հայկական մշակույթի օրեր միջոցառման դերը։ Մարզահամերգային համալիրում էլ մեկնարկեց Հայաստանի Հանրապետության Ռուսաստանի Դաշնության միջև միջտարածաշրջանային համագործակցության 10-րդ նիստը։ Առանցքում երկու երկրների մարզերի ներդրումային գրավչությունն է, բարենպաստ ներդրումային միջավայրի ձևավորումը։ Խորհրդարանականներից բացի մասնակցում են կառավարության անդամներ, գործարար միջավայրի ներկայացուցիչներ։ Նիստի մեկնարկը տրվեց ազգային ժողովի նախագահի ելույթով։ Հայ-ռուսական գործընկերային հարաբերությունները հարուստ պատմություն ունեն, հիմնված փոխադարձ հարգանքի, վստահության եւ մեր ժողովուրդների դարավոր բարեկամության վրա։ Ռուս խորհրդարանականների Հայաստան կատարած այցը հագեցած օրակարգով էր, մինչ Երևանից մեկնելը Վալենտինա Մատվիենկոյի գլխավորած պատվիրակությունը Ալեն Սիմոնյանի ուղեկցությամբ այցելեց հաղթանակ զբոսայգի։ Խորհրդարանականները հարգանքի տուրք մատուցեցին հայրենական մեծ պատերազմում զոհված քաջորդիների հիշատակին։ Ազգային ժողովի նախագահի ուղեկցությամբ Դաշնության խորհրդի նախագահը հաջորդիվ եղավ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում, խոնարհում նաև հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։
Վրաստանի խորհրդարանի նախագահի հրավերով այս շաբաթ աշխատանքային այցով Վրաստանում գտնվող Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանդիպում է ունեցել երկրի խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլիի հետ։ Քննարկվել է միջխորհրդարանական համագործակցությանը վերաբերող հարցերի լայն շրջանակ, անդրադարձ է կատարվել տարածաշրջանային զարգացումներին վերաբերող հարցերին, ինչպես նաև երկկողմ հետաքրքրության այլ թեմաներին։ 2024 թվականի բյուջեի կատարողականը խորհրդարանականների քննարկումների առանցքում էր ազգային ժողովում էր կառավարության ամբողջ կաբինետը վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Գործադրի ղեկավարը պետական բյուջեի կատարման հաշվետվության քննարկումներին 7-րդ անգամ է մասնակցում որպես վարչապետ։ Բոլոր այդ քննարկումներում այս կամ այն չափով ընդգծել եմ, որ պետական բյուջեն ոչ այնքան հաշվապահություն կամ թվաբանություն է, որքան բովանդակություն եւ կարևորագույն խնդիր եմ համարում բյուջեի էության, այս էության ըմբռնումը ոչ միայն կառավարության անդամների եւ ազգային ժողովի падգամավորների, այլև ողջ հանրության համար։ Ֆինանսական փաստաթուղթն ինքնին թվային տեքստ է, որը ներկայացնում է հաջողությունները, ձախողումները, մարտահրավերներն ու մեր հնարավորությունները, հավելում է Նիկոլ Փաշինյանն ու անդրադառնում նախորդ տարվա բյուջեի կատարողականի թվային ցուցանիշներին։ Ինչպես նշեց գործադրի ղեկավարը, 2024-ին բյուջեի եկամուտները կազմել են 2 տրիլիոն 579 միլիարդ 200 միլիոն դրամ։ Այս թիվը արտահայտում է մեր բոլորի աշխատանքի արդյունքը։ Վարչապետ, կառավարություն, ազգային ժողով, կառավարությանը ենթակա մարմիններ, բայց նաև քաղաքացիներ։ Խոսքը բոլոր առանց բացառության բոլոր քաղաքացիների մասին է։ Բյուջեի կատարողականի ցուցանիշներից անմասն չէին աշխատատեղերը վարչապետի փոխանցմամբ 2024 թվականի նոյեմբերին Հայաստանի բոլոր ժամանակների գրանցված եւ աշխատավարձով ապահոված աշխատատեղերի բացարձակ ռեկորդ է սահմանվել։ 2024 թվականի նոյեմբերին գրանցվել է 782.832 աշխատատեղ, որը 192.613-ով կամ 32%-ով ավել է 2018 թվականի նոյեմբերի ցուցանիշից։ Այս տարվա ապրիլին, սակայն, արդեն գրանցվել է աշխատավարձերով ապահովված աշխատատեղերի նոր պատմական ռեկորդ՝ 783.547, որը 2018 թվականի ապրիլի նկատմամբ ավել է 242.119-ով կամ 44.7%-ով։ Վարչապետը նաև հիշեցրեց, որ ներկայացվածն ավելի քան վստահելի է, որովհետև աշխատատեղերը հստակ մարդկանցով են անուն ազգանուններով, վճարված աշխատավարձերով եւ աշխատավարձի դիմաց վճարված եկամտային հարկով, որոնք Նիկոլ Փաշինյանի դիտարկմամբ ապացուցելի են։ Աշխատատեղերի աճին զուգահեռ դինամիկ աճ է նկատվում նաև աշխատավարձերի մասով։ 2018 թվականի ապրիլին Հայաստանում միջին աշխատավարձը եղել է 173.996 դրամ։ 2025 թվականի ապրիլին 304.992 դրամ։ Միջին աշխատավարձի աճը կազմել է 130.000 դրամ կամ 75%։ 2018 թվականի ապրիլը 2025 թվականի ապրիլի նկատմամբ։ Նույն ժամանակահատվածում հանրագումարային գնաճը, կուտակային գնաճը կազմել է 25%։ 2025 թվականի ապրիլի ընդհանուր բոլոր աշխատողների աշխատավարձի ֆոնդը համախառն կազմել է 238 միլիարդ 975 միլիոն դրամ։ Անդրադառնալով ընթացիկ տարվա աշխատավարձի ֆոնդին Նիկոլ Փաշինյանը նշեց. Սա, կրկնում եմ, բոլոր աշխատողների, բոլոր գրանցված աշխատավարձն է եւ այս թիվը 2025 թվականի ապրիլին 2018 թվականի ապրիլի նկատմամբ աճել է 144 միլիարդ դրամով կամ խնդրում եմ ուշադրություն 153%-ով։ Բարձր աշխատավարձ ստանալու հանգամանքը Փաշինյանը հիմնականում դիտարկում է մրցունակ կրթության համատեքստում եւ դա է պատճառը, որ կառավարությունում տեղի ունեցած քննարկումների արդյունքում որոշվել է հանրակրթական դպրոցներում աշակերտներին հենց այդ ուղերձը տալ։ Պետք է նրանց ուղիղ եւ աներկբա ասենք. Սիրելի երեխաներ, լավ սովորեք, որ լավ ապրեք։ Լավ ապրել նշանակում եմ կարծիքով լինել երջանիկ, իսկ երբ է անհատը երջանիկ։ Իմ կարծիքով անհատը երջանիկ է, երբ ազատ է, պաշտպանված է, առողջ է, ստեղծագործ է, ունի սոցիալական միջավայր, սիրված աշխատանք, որի վաստակով հասանելիություն առողջ սննդին, առողջ ապրելակերպին, անհրաժեշտ կենցաղային պայմանների, պարբերաբար ճամփորդում է, սիրված է, հարգված է,
հաղորդակից է հոգևոր կյանքին եւ կամ մշակույթին։ Փաշինյանը հիմնավորում է նաև մարդու երջանիկ ու ազատ լինելու կոնցեպտը։ Ազատությունը նշանակում է ժողովրդավարություն, ազատությունը նշանակում է օրենքի գերակայություն, ազատությունը նշանակում է իրավունքի պաշտպանություն, եւ դրանք բոլորը արտահայտված են այս կամ այն չափով Հայաստանի Հանրապետության պետական բյուջեում։ Իսկ երջանիկ լինելու համար կարևոր գործոն Փաշինյանը համարում է պաշտպանված լինելը։ Նշանակում է, որ ունենալ ոստիկանություն, որի վրա կարելի է հույս դնել, ունենալ դատական համակարգ, որի վրա կարելի է հույս դնել, ունենալ արդյունավետ ազգային անվտանգության ծառայություն, հակահաբեկչական պայքարի, հակահետախուզության սահմանադրական կարգի պահպանության գործողությունների համար, ունենալ պաշտպանունակ բանակ, ունենալ ամուր դիվանագիտություն եւ դիվանագիտական ծառայություն, ունենալ որակյալ օրենսդրություն։ Երջանկության համատեքստում վարչապետը արժևորում է մարդու առողջությունն ու մատնանշում առողջապահական համակարգում պետության կողմից իրականացվող ծրագրերը։ Օրինակ մենք առողջապահական համակարգում պետական բյուջեից լիզինգի ծրագիր ենք իրականացնում, որով թե պետական, թե մասնավոր առողջապահական կազմակերպությունները սարքավորումներ են ձեռք բերում։ Եվ դրա շահառուն մարդն է։ Պետական բյուջեում առանցքային տող կա նաև օդային տրանսպորտի զարգացման մասով, այդ ուղղությամբ կառավարությունը պարբերաբար իրականացնում է համապատասխան քայլեր։ Կառավարության այն որոշումը, որի արդյունքում եւս Վիզեր ընկերությունը հայտարարեց Հայաստանից եւ դեպի 7 ուղղություններով թռիչքներ բացելու համար Հայաստանի Հանրապետությունում 2025 թվականին հնարավոր է 29 եվրոյով, 30 եվրոյով, 50 եվրոյով տոմս գնել ինքնաթիռի։ Հասկանում եք։ 2016 թվին հնարավոր էր Հայաստանում մի հատ խնդրում եմ եկեք գնանք մի հատ տոմսերի գները հանենք, տենանք ինչ է տեղի ունեցել։ Նախորդ տարվա բյուջեի կատարողականի համատեքստում Փաշինյանը խոսեց առանցքային մի շարք ծրագրերից, որոնց շնորհիվ կառավարությունը երկարաժամկետ հեռանկարում փորձում է կարգավորել տարբեր ոլորտներ։ Բազմաթիվ սիրված աշխատանքներ գտնվում են բյուջետային հիմնարկներում եւ կառավարությունը իմիջայլոց բարձր տեխնոլոգիաների ոլորտում, այլ ոլորտներում աշխատատեղերի բացման ծրագրեր է իրականացնում, աջակցության ծրագրեր է իրականացնում, որպեսզի ներդրողներին խթանի նոր աշխատատեղեր ստեղծել։ Հաջորդ կետով վարչապետն առանձնացնում է առողջ ապրելակերպը, որը պետական բյուջեում կոնկրետ ծախսային ուղղություն է։ Գործնականում որպես օրինակ վարչապետն առանձնացնում է դպրոցներում եւ համայնքներում մարզական ենթակառուցվածքները, որոնք ստեղծվում են այդ թվում պետական բյուջեի միջոցներով, ներառյալ սուբվենցիոն եւ ոչ սուբվենցիոն ծրագրերով։ Կառավարությունն ուշադրության առանցքում է պահում նաեւ հոգեվոր մշակութային կյանքը, ներդրվել են նաեւ մշակութային հաստատություններում փորձարարական մեթոդով ֆինանսավորման նոր բանաձևեր։ Մենք շահագրգռություն ենք ստեղծել, որպեսզի մեր մշակութային հաստատությունները իրենց սիրած գործով զբաղվելով իրենց համար ավելի մեծ եկամուտ գեներացնել եւ ինչքան իրենք եկամուտ գեներացնեն, մենք այդքան կավելացնենք։ Պետական բյուջեով հաստատված է նաև, որ մինչև 12 տարեկան երեխաների մուտքը թանգարաններ անվճար է։ Աբոնեմենտային ծրագիր ստեղծվեց նաև դպրոցականների համար։ Հաջորդ արձանագրմամբ էլ Փաշինյանը խոսեց բարեկեցիկ ճանապարհների վերաբերյալ։ Մեր գյուղերի 100%-ի փողոցների 90%-ը իրենց գոյության պատմության ողջ ընթացքում եղել են ցեխի մեջ։ Ենթակառուցվածք չի եղել, մարդկանց ուղղակի քայլելու տեղ է եղել։ Այս ամեն ինչը ասում եմ նրա համար, որ ցույց տամ հարկի բյուջեի մարդկանց անհատի բարեկեցության կապը, բայց չեմ կարող ժխտել, որ մեզ հարկային քաղաքականության շուրջ անհրաժեշտ է լայն եւ մեծ ըմբռնում։ Ավարտին վարչապետը հիշեցնում է Հայաստանի Հանրապետությունում ոչինչ տեղի չի ունենում առանց պետական բյուջեի ծախսի ու հավելում, որ հաջողության հասնելու համար պետք է ձևավորել ըմբռնում, թե ինչպես, որտեղ եւ ինչ չափով պետք է հարկեր վճարել։
2024 թվականի բյուջեի կատարման հաշվետվության քննարկումները շարունակվեցին ազգային ժողովի հանձնաժողովների համատեղ նիստերում։ Ոլորտային գերատեսչությունների ղեկավարները խորհրդարանականներին ներկայացրին բյուջետային հատկացումներն ու պետական միջոցներով իրականացված ծրագրերը։ Հարկաբյուջետային քաղաքականության թիրախներ, արտաքին աշխարհի ու տնտեսական զարգացումներ եւ պետական բյուջեի ծախսերի պակասուրդ ու պետական պարտք։ Ֆինանսների նախարարը խոսելով հարկաբյուջետային քաղաքականության նպատակներից փաստեց, որ հիմքում եղել են տնտեսական աճի ներուժի բարձրացումը, պարտքի կայունությունը, անվտանգային համակարգի ամրապնդումն ու Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կարիքների համապարփակ բավարարումը։ 24 թվականին հարկաբյուջետային քաղաքականությունն իրականացվել է հարկաբյուջետային կանոնների առավել մեղմ սահմանափակման պայմաններում, քանի որ կառավարության պարտք հնարածուցանիշը ցածր է գտնվել 50% շեմից։ Միաժամանակ կառավարության պարտք հնարածուցանիշի 40-ից 50% միջակայքում գտնվելու պայմաններում պետական բյուջեի կապիտալ ծախսերը գերազանցել են պետական բյուջեի պակասուրդը շուրջ 181.7 միլիարդ դրամով։ 24 թվականի հարկեր հնարաբերակցությունը կազմել է 23.6%։ Վահե Հովհաննիսյանի փոխանցմամբ 2024-ին եւս շարունակական են եղել տնտեսական ներուժի բարձրացմանը, առանձին ոլորտում առաջացող հիմնախնդիրներին եւ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բնակչության սոցիալական կարիքներին ուղղված հարկաբյուջետային աջակցության ծրագրերը, պահպանվել է նաեւ կապիտալ ծախսերի դերի շարունակական բարձրացման միտումը։ Կապիտալ ծախսեր հնարածուցանիշը հասել է հնայում 5.5%-ի, թույլ տալով պատշաճ ֆինանսավորել անվտանգային եւ կենսական նշանակության ենթակառուցվածքային ծրագրերը։ Պետական բյուջեի պակասուրդը ձևավորվել է այնպիսի մակարդակում, որը թույլ է տվել կառավարության պարտքի բեռը պահպանել ապահով մակարդակում, կառավարության պարտք հնարաբերակցությունը պահպանվել է 50%-ից ցածր մակարդակում, կազմելով 48%։ 2024 թվականին արտահանումը Հայաստանի Հանրապետությունից աճել է 53%-ով, սակայն հայկական ծագման ապրանքների արտահանումն այդ տոկոսային թվում 18.6% է կազմել։ Հայաստան այցելած զբոսաշրջիկների թիվը կազմել է շուրջ 2.208.000 մարդ, նախորդ տարվա համեմատ թիվը նվազել է շուրջ 4.7%-ով կամ 108.000 մարդով։ Ոչ առևտրային բնույթի դրամական փոխանցումների զուտ ներհոսքի անկումը կազմել է 34.8%։ Սպառողական շուկայում առկա գնանկումային միտումները շարունակաբար մեղմվել են եւ 12 ամսյա գնաճը կազմել է 1.5%, իսկ միջին գնաճը 0.3%։ Ցավոք, նախորդ տարվա համեմատ 1.5%-ային կետով աճել է նաեւ գործազրկության մակարդակը, այն հասել է 13.9%-ի։ Աճի միտում է նկատվել նաեւ միջին ամսական անվանական աշխատավարձի մասով, այն նախորդ տարվա նկատմամբ աճել է 6.4%-ով, կազմելով 287.000 դրամ, այդ թվում պետական հատվածում 224.000, ոչ պետական հատվածում 311.000 դրամ, իսկ իրական աշխատավարձը 0.3% գնաճի պայմաններում աճել է 6.1%-ով։ Եկամուտները տարեսկզբին պլանավորվել են 2 տրիլիոն 723 միլիարդ մակարդակում, տարվա ընթացքում 31 միլիարդով նվազեցվել են, ծախսերը պլանավորված են 3 տրիլիոն 206 միլիարդ դրամ եւ տարվա ընթացքում փոփոխության են ենթարկվել 57 միլիարդ դրամով նվազեցվել են եւ դեֆիցիտը պլանավորված էր 482 միլիարդ դրամ եւ այստեղ էլ նվազեցում են ունեցել 26 միլիարդ դրամով։ Հաջորդիվ ոլորտի պատասխանատուները ներկայացրին ֆինանսական եւ արդյունքային ցուցանիշները, խոսեցին կատարված աշխատանքների մասին։ Քննարկվեց նաեւ 2024 թվականի պետբյուջեով ազգային ժողովին հատկացված միջոցների կատարողականը։ Օրենսդիրի հաստատված բյուջեն կազմել է 7 միլիարդ 264 միլիոն 247 հազար 100 դրամ։ Հաշվետու տարում աշխատակազմի բնականon գործունեությունն ապահովելու նպատակով իրականացվել են միջհոդվածային վերաբաշխումներ։ Կառավարության որոշմամբ ազգային ժողովին հատկացվել է 275 միլիոն դրամ միջխորհրդարանական միության երիտասարդ պատգամավորների 10-րդ գլոբալ համաժողովի պատշաճ կերպով կազմակերպման եւ անցկացման համար։ Ազգային ժողովը 2024 թվականի հատկացումների հաշվին կառավարության պահուստային ֆոնդ է վերաբաշխել 188 միլիոն 215 հազար դրամ կառավարության կողմից առաջնահերթ համարվող ծախսերի ֆինանսավորման համար։ Արդյունքում ազգային ժողովի ճշտված բյուջեն իր 8 միջոցառումների գծով կազմել է 7 միլիարդ 321 միլիոն 702 հազար 100 դրամ։ Դրամարկղային ծախսը 7 միլիարդ 155 միլիոն 871 հազար 100 դրամ։ Արդյունքում բյուջեն կատարվել է 97.7%-ով եւ ճշտված բյուջեի եւ դրամարկղային ծախսերի միջև շեղումը կազմել է 165 միլիոն 835 հազար դրամ, որը եւս փոխանցվել է պետական բյուջե։
2023 թվականի համեմատ 2024 թվականի դրամարկղային ծախսն ավելացել է 211 միլիոն 338 հազար դրամով, այսինքն 10.3%-ով, պայմանավորված ներկայացուցչական բնույթի միջոցառումներով, ինչպես նաև ազգային ժողովի շենքային պայմանների բարելավման շրջանակներում իրականացված ծախսերով։ Հաշվետու տարում ազգային ժողովի կողմից իրականացվել են հետևյալ միջոցառումները. Ազգային ժողովի գործունեության ապահովում, օրենսդրական, վերլուծական եւ ներկայացուցչական ծառայություններ։ Բյուջեն կատարվել է 99%-ով։ Ազգային ժողովի աշխատակազմի պետական ծառայողների վերապատրաստում միջոցառում։ Ծրագիրը կատարվել է 91%-ով։ Ազգային ժողովի դերի բարձրացմանն ուղղված միջոցառումների իրականացում։ Բյուջեն կատարվել է 90%-ով։ 2024-ին եւս իրականացվել է ազգային ժողովի ամառային դպրոց ծրագիրը, որին Երևանից եւ մարզերից մասնակցել է 60 աշակերտ։ Հաշվետու տարում կազմակերպվել է նաեւ միջոցառում Լոռու մարզում տեղի ունեցած ջրհեղեղից տուժած երեխաների համար, իսկ տարեվերջին մանուկների համար էլ ազգային ժողովի այգում կազմակերպվել է արդեն բարի ավանդույթ դարձած ամանորյա միջոցառումը։ Միջազգային խորհրդարանական կազմակերպություններին Հայաստանի Հանրապետության անդամակցության վճարներ։ Բյուջեն կատարվել է 99.9%-ով։ Աջակցություն կուսակցություններին եւ կուսակցությունների դաշինքներին միջոցառում։ Բյուջեն կատարվել է 81%-ով։ Ազգային ժողովի տեխնիկական հագեցվածության բարելավում ծրագիր։ Կատարողականը կազմել է 88%։ Ազգային ժողովի շենքային պայմանների բարելավում միջոցառում։ Կատարողականը կազմել է 99%։ Հաշվետու տարում օրենսդիր մարմինը կազմակերպել է Երևանում անցկացվող մի շարք կարևոր իրադարձություններ։ Միջխորհրդական միության երիտասարդ խորհրդարանի 10-րդ գլոբալ համաժողովն ենք անցկացրել Երևանում Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վեհաժողովի 64-րդ լիագումար նիստը եւ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի իրավական հարցերի եւ մարդու իրավունքների հանձնաժողովի հերթական նիստը։ Միջազգային գործընկերների հետ ակտիվ համագործակցությունը եւս 2024-ին խորհրդարանի ուշադրության կիզակետում էր։ 2024 թվականին վարչապետի աշխատակազմի բյուջեի փաստացի ծախսերը կազմել են 21.6 միլիարդ դրամ, կատարողականը 93.1%, իրականացվել է 63 միջոցառում 13 ծրագրերի շրջանակում։ Հաշվետու տարում ծառայությունների եւ ծրագրերի համակարգման միջոցառման աշխատակազմի պահպանման ծախսերը կազմել են 4.9 միլիարդ դրամ կամ ճշտված ցուցանիշի 87.3%-ը։ Նախորդ տարվա համեմատ նշված ծախսերը նվազել են 3%-ով կամ 153.2 միլիոն դրամով։ Հանրապետության նախագահի աշխատակազմի ճշտված բյուջեն կազմել է 1 միլիարդ 771 միլիոն դրամ, որից փաստացի ծախսվել է 1 միլիարդ 609 միլիոն 400 հազար դրամ։ Ծրագիրը կատարվել է 90.5%-ով։ Շեղումը հիմնականում պայմանավորված է հանրապետության նախագահի գործունեության եւ ներկայացուցչականության ապահովման միջոցառման կատարողականով նախորդ տարվա համեմատ երկրի նախագահի աշխատակազմի ծախսերն աճել են 9.3%-ով կամ 136.9 միլիոն դրամով։ Աճը պայմանավորված է հանրապետության նախագահի գործունեությանը, ներկայացուցչականության ապահովմանն ու աշխատակազմի տեխնիկական հագեցվածության բարելավմանն ուղղված ծախսերի ավելացմամբ։ Էքսպո 2025 Օսակա Կանսայ Ճապոնիա համաշխարհային ցուցահանդեսին եւ Թումո կենտրոնի բացմանը մասնակցելու համար աշխատանքային այցով Ճապոնիա էր մեկնել ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը։ Համաշխարհային ցուցահանդեսն անցկացվում է դեռ 1851 թվականից 5 տարին մեկ աշխարհի տարբեր քաղաքներում։ Ազգային ժողովի փոխնախագահը ծանոթացավ տեխնոլոգիաների առողջապահության, կայուն ու ինքնաբավ տնտեսության եւ ուրբան զարգացման ոլորտների նորագույն ձեռքբերումներին։ Այս տարվա ցուցահանդեսին մասնակցում է ավելի քան 160 երկիր։ Հակոբ Արշակյանը շրջեց Հայաստանի այսօրվա եւ վաղվա սյուները խորագիրը կրող տաղավարում։ Այն ներկայացնում է Հայաստանի խոշորագույն նորարարական նախագծերը, պատմամշակութային ժառանգությունը, բարենպաստ ներդրումային պայմանները։ Տաղավարում ներկայացված են նաև կառավարության մեգա նախագծերը՝ խաղաղության խաչմերուկը, Գյումրիի Չոր նավահանգիստը, ակադեմիական քաղաքը, ինժեներական քաղաքը։ Ճապոնիայի Տակասակի քաղաքում պաշտոնապես բացվել է Ասիայում առաջին Թումո կենտրոնը, Թումո Գունման որպես Հայաստանում ստեղծված կրթական ծրագրի արտահանման օրինակ։ Կենտրոնը կընդունի շուրջ 1500 աշակերտի։ Հանդիսավոր պայմաններում կրթօջախն իր դռները բացեց սաների առջև։ Ողջույնի խոսքում Հակոբ Արշակյանն ընդգծեց ծրագրի կարևորությունը հայ-ճապոնական կրթական համագործակցության շրջանակում։ Միասին կառուցում ենք կամուրջ, որը միավորում է ոչ միայն Հայաստանը եւ Ճապոնիան, այլ նաեւ անցյալն ու ապագան։ Թող այս կենտրոնը գալիք սերունդների համար դառնա ստեղծարարության եւ համագործակցության աղբյուր, փաստեց ազգային ժողովի փոխնախագահը։
Աշխատանքային այցի շրջանակում Հակոբ Արշակյանը հանդիպեց Ճապոնիայի ազգային ժողովի խորհրդականների եւ ներկայացուցիչների պալատների ղեկավարների տեղակալների, Ճապոնիա-Հայաստան խորհրդարանական բարեկամական խմբի նախագահի հետ։ Քննարկվեցին երկկողմ համագործակցության օրակարգային հարցերը։ Կողմերը վերահաստատեցին միջազգային հարթակներում փոխադարձ աջակցության նշանակությունը։ Ընդգծվեց տնտեսական եւ ներդրումային կապերի, զբոսաշրջության եւ մարդասիրական փոխանակումների խթանման համար չօգտագործված ներուժի առկայությունը։ Ազգային ժողովի փոխնախագահը ներկայացրեց մեր երկրում ընթացող ժողովրդավարական գործընթացները, տարածաշրջանում խաղաղության հաստատմանն ուղղված հայկական կողմի ջանքերը, խաղաղության խաչմերուկ նախաձեռնության կարևորությունը։ Ճապոնացի գործընկերները խաղաղության օրակարգի առաջմղման հարցում աջակցության պատրաստակամություն հայտնեցին։ Այս շաբաթ խորհրդարանում հյուրընկալվեցին Հյուսիսային Եվրոպա, Բալթյան երկրներ համագործակցության ձևաչափի արտաքին գործերի նախարարությունների քաղաքական տնօրեններն ու Հայաստանում հավատարմագրված դեսպաններ։ Նրանց հետ հանդիպեցին արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանն ու Հայաստան-Լատվիա, Լիտվա, Էստոնիա բարեկամական խմբի ղեկավար Արսեն Թորոսյանը։ Հանդիպմանն արժևորվեց նորդիկ Բալթիկ երկրների հետ համագործակցությունը, անդրադարձ կատարվեց Հայաստան-Եվրամիություն խորացող հարաբերություններին։ Դիվանագիտական գերատեսչությունների ներկայացուցիչները խոսեցին Հայաստանի հետ փոխգործակցության կարևորությունից, ողջունեցին մեր երկրի եվրոպական ձգտումներն ու արկա գործակցության ընդլայնումը։ Հյուրերը նշեցին, որ հետաքրքրված են տարածաշրջանում եւ մասնավորապես Հայաստանում տեղի ունեցող զարգացումներով ու կարևորեցին Հարավային Կովկասում երկարատև խաղաղության հաստատումը։ Տարածաշրջանը շատ կարևոր տարածաշրջան է, այն աշխարհի հաջողակ տարածաշրջանն է, կարելի ասել իրենց տնտեսական զարգացմամբ, ժողովրդավարական բարեփոխումներով եւ մակարդակով, եւ մեզ համար շատ կարեւոր է, որ ունենանք այս համագործակցությունը տարբեր հարցերի շուրջ, բայց նաեւ քաղաքական հարցերի շուրջ, այդ թվում եւ մեր խաղաղության օրակարգի առաջխաղման հարցում։ Հյուրերը Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումներին աջակցելու պատրաստակամություն հայտնեցին։ Ունես հարցադրումներ, որոնք դեռ պարզաբանումների կարիք ունեն, հրատապ խնդիրներ, որոնց պատշաճ լուծումները ձգձգվում են, գաղափարներ, որոնք դեռ անհրաժեշտ է ներկայացնել ու քննարկել, բայց չգիտես թե ինչպես, եթե այո, ապա այս ձևաչափը հենց քեզ համար է։ Ազգային ժողովն ու կառավարությունը քաղաքացիներին ավելի մոտ լինելու, նրանց խնդիրները վերհանելու ու դրանց լուծումներ տալու նպատակով ստեղծել են «Հարցնում է քաղաքացին» հաղորդաշարը։ Բարի երեկո, սիրելի քաղաքացիներ, շատ մանրամասն լսել ենք բոլոր հարցերը։ Այն առաջարկում է առավել թափանցիկ, ամուր եւ ուղիղ երկխոսելու նոր հարթակ Հայաստանի քաղաքացիների, Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների եւ օրենսդիր ու գործադիր մարմինների ներկայացուցիչների միջև։ Իհարկե գործում են բազմաթիվ տարատեսակ խողովակներ, որոնց միջոցով քաղաքացին կարող է բարձրաձայնել իրեն հուզող հարցի վերաբերյալ որոշակի պարզաբանումներ նախարարությանը, ազգային ժողովին եւ այլն, բայց իրականում սա միջոց է, որի աջակցությամբ քաղաքացին կարող է ուղիղ կերպով իր հարցը տրամադրել ոլորտային անմիջական պատասխանատուին եւ ակնկալել նրա կողմից հստակ հարցի պատասխան կամ լուծում։ Ձևաչափը լայն ու դրական արձագանք էր ստացել հանրության շրջանում դեռևս տարիներ առաջ, նախադեպը ձևավորվեց երկրի վարչապետի նախաձեռնությամբ։ Նիկոլ Փաշինյանը արդեն մի քանի անգամ նման ֆորմատով անդրադարձել է մեր հայրենակիցների բազմավոլորտ հարցերին՝ տնտեսությունից մինչև իրավունք ու արդարադատություն, կրթությունից մինչև ֆինանսական համակարգ։ Քաղաքացիների հետ օֆլայն բազմաբովանդակ ու հանգամանալից հանդիպումների շարք է սկսել նաև խորհրդարանի ղեկավարը, իսկ այժմ հերթը ոլորտային գերատեսչությունների պատասխանատուներինն է։ Հարցնում է քաղաքացին հաղորդաշարի անդրանիկ եթերը հեռարձակվեց մայիսի 26-ին։ Ուղիղ տեսակապով քաղաքացիների հարցերին պատասխանեցին կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի ոլորտային քաղաքականություն մշակողներն ու պատասխանատուները։ Մեր ակնկալիքները սպասվածից էլ ավելի արդարացվեց, որովհետև այն ակտիվությունը, որ դրսևորվեց քաղաքացիների կողմից, իհարկե շատ ուրախալի էր։ Ժամանակակից թվային աշխարհում իհարկե մեր քաղաքացիները, այդ թվում մեզ հարցեր ուղղված քաղաքացիների մի մասը, գուցե այլ հարթակների միջոցով, գրավոր նամակագրությամբ, Facebook-յան հարթակների միջոցով կամ այլ միջոցառումների ժամանակ հնարավորություն ունեցել են կամ ունենում են իրենց հարցերը ուղղել պաշտոնատար անձանց, բայց մեր կարծիքով հեռուստատեսությունը եւ այդ տեսակապով շփումը շարունակում է, այսպես ասած, ավելի անմիջական լինել։ Եթերի ընթացքում նախապես տեսաձայնագրված ու ուղարկված մոտ 5 տասնյակից ավելի հարցերից միայն 12-ին հնարավոր եղավ պատասխանել։ Դրանց մեծ մասը ներկայացնում էին ոչ թե անձնական խնդիրներ, այլ թեմաներ, որոնք վերաբերում էին տասնյակ հազարավոր քաղաքացիների։ Ոլորտի պատասխանատուներն այս պահին հետադարձ կապի մեջ են նաև այն քաղաքացիների հետ, ում հարցերը ժամանակի սղությամբ պայմանավորված եթեր չհեռարձակվեցին։ Շուտով դրանք եւս կստանան իրենց արժանի լուծում։ Կար երկու հիմնական խնդիր, որ նկատվեց մեր կողմից,
համար առաջին խնդիրը իրազեկվածությունն էր եւ սա լավ առիթ էր, որ այն փոփոխությունները, որոնք մենք կյանքի ենք կոչում, եւս մեկ անգամ իրազեկվի եւ քաղաքացիներին հասանելի լինի, եւ նաեւ երկրորդ խնդիրը իրազեկումից բացի, որ իրազեկված են, բայց նաեւ արդեն իսկ արձանագրել էին այդ որոշակի փոփոխություններում ինչ որ բացեր, ինչ որ խնդիրներ եւ նաեւ իրենց առաջարկների հիման վրա առաջիկայում խորհրդարանում կամ կառավարության ենթանորոգական մակարդակներով կարվեն որոշակի փոփոխություններ։ Իսկ հաջորդ թողարկումը կվերաբերի աշխատանքային իրավունքին, զբաղվածությանը եւ սոցիալական ոլորտին, այս անգամ եւս ոլորտի պատասխանատուները կսպասեն քաղաքացիների հարցերին։ Հիշեցնենք, որ նախապես հարցերը տեսաձայնագրությամբ ուղարկելը պարտադիր է, այդ նպատակով գործարկվել է համապատասխան հեռախոսահամար +374 44 900 800 տեսահարցերը հարկավոր է ուղարկել ահա այս հեռախոսահամարին կցված WhatsApp հավելվածին։ Անուն, ազգանուն եւ բնակության վայր, սրանք այն տողերն են, որոնք պետք է լրացնել ու կցել տեսահարցին։ Ցանկության դեպքում կարող է ավելացվել նաեւ զբաղմունքն ու աշխատանքի վայրը։ Տեղեկացնենք նաեւ, որ հաղորդումը ամիսը 1 անգամ եթեր կհեռարձակվի Ազգային ժողովի Facebook-յան, կառավարության Facebook-յան եւ YouTube-յան ալիքներով, Հանրային ռադիոյի Facebook-յան եւ YouTube-յան էջերով, ինչպես նաեւ առաջինի լրատվական ալիքով։